Դիմակայության միակ հույսը Վազգեն Մանուկյան ակտիվացող քաղաքական գործոնն է։ Դիմակայության միակ հույսը Վազգեն Մանուկյան ակտիվացող քաղաքական գործոնն է։ Վազգեն Մանուկյանը մեծ հեղինակություն է վայելում նախկին զինվորական ներազատամարտիկների քաղաքական ուժերի մեջ իր հավասարակշռված պահվածքով պատմական բոլոր ժամանակաշրջաններում։ Անձամբ ես, որ շփվել եմ Վազգեն Մանուկյանի հետ, երբ ինքը պաշտպանության նախարար էր, խոր ակնածանք եւ հարգանք ունեմ, եւ այսօր, երբ ես հանդիպումներ ունենում մարդկանց հետ, բոլորը գտնում են, որ Վազգեն Մանուկյանը միակ քաղաքական ուժն է, որ կարող է այս վիճակից Հայաստանի Հանրապետություն տանել, որովհետև մենք բոլորս գիտենք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը ընկել է արտաքին ուժերի ազդեցության տակ, եւ մենք կորցնում ենք կամաց-կամաց մեր ինքնուրույնությունը եւ ինքնիշխանությունը։ Գիտեք, ես ուզում եմ նաեւ անդրադառնալ մեր մամուլի վիճակին։ Ես երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունից դուրս եմ եղել եւ հետեւել եմ Հայաստանի Հանրապետության մամուլին։ Մամուլի վիճակը այսօր շատ վատթար է, եւ ես երեկ լսեցի նաեւ Սաթիրիկ Սիրանյանի ելույթը, խոր ափսոսանք եմ ապրում, որ այսօր ոչնչացվում է ազատ անկաշկանդ մամուլը, եւ այն դրվում է Քոչարյանի եւ իր տիկնոջ հայեցողության եւ կամեցողության, Փաշինյանի եւ իր տիկնոջ ներողություն խնդրում բարեհաճության ներքո, եւ թույլ են տրվում գործելու այն ուժերը եւ միջոցները, ովքեր չեն քննադատում կամ այսպես ասած մակերեսորեն են անդրադառնում բոլոր հարցերին, որովհետև Հայաստանի Հանրապետության վիճակը այսօր քան երբևիցե սարսափելի, որովհետև ես նույնպես պայքարել եմ Սարսափյանի դեմ իմ ելույթները, դեռևս հեղափոխությունից 1 տարի առաջ բոլորին են հայտնի, ես ողջունել եմ Փաշինյանի իշխանության գալը, մեծ հույսեր ունեի, սակայն ես տեսնում եմ, որ դա ոչ թե նոր քաղաքական ուժ եկավ Հայաստանի Հանրապետությունում, այլ եկավ նոր անձ, որը բացարձակ իշխանության է ձգտում եւ ունի այն քաղաքական թիմը, որը փորձառու քաղաքական թիմը, որը կարող է լինել։ Գիտեք, կառավարման եւ առաջնորդման բարձ սկզբունքներում Փաշինյանը դեռևս առաջնորդ է, նա կառավարիչ չի դարձել, նա չստեղծեց իր սեփական էլիտան, իսկ սեփական էլիտայի, նոր քաղաքական ուժի էլիտայի բացակայությունը բերում է պետականության թուլացման։ Էլիտան եւ բյուրոկրատական ապարատը շատ կարևոր է։ Թույլ տվեք այդ մասին չխոսել, որովհետեւ երկար բացակայում եղել չեմ, ուսումնասիրել այդ հարցը, բայց ես իմ կարծիքը ասել եմ եւ հիմա էլ ասում եմ, դա վենդետա է, եւ նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը ոչնչացնում է մարտի 1-ի քաղաքական այդ դատավարությամբ, նա ոչնչացնում է այն բոլոր ուժերը, որոնք կարող են իրենց դեմ լինել։ Եվ ես, պարոն Թոմասյան, Տիկին Թոմասյան, ես ձեզ խնդրում եմ մի բան, իմ Facebook-յան էջում ես դրել եմ այն կադրը, որտեղ հրաման է տրվում կրակել ոստիկանների եւ ժողովրդի վրա, բանը, ժողովրդի միջից կրակել ոստիկանների ուղությամբ։ Այդ կադրերը կան իմ Facebook-յան էջում, կա, եւ այնտեղ հստակ լսվում է այն մարդու ձայնը, որը հրաման է տալիս կրակել եւ ոստիկաններին անվանում է խզիկ ոստիկաններ։ Ես մենք այդ կադրը նայելուց, ով է ձեզ հայտնի այդ մարդու, իհարկե հայտնի է, նա ձայնը լսվում է, Նիկոլ Փաշինյանը։ Ինչ է, չգիտեք այդ կադրը, ես իմ Facebook-յան էջում կան այդ կադրը։ Եվ գիտեք, դա մեծ, ես իմ բան պետ չի ասել, թե ով էր պետական հեղաշրջում իրականացման փորձ անում։ Դուք տեսել եք այն կադրը, երբ Մոլոտովյան կոկտեյլներ էին պատրաստում այդ վարողնույթը։ Դուք տեսել եք ոստիկանության մեքենաների այլման կադրերը, ոստիկանության զորքերի, ներքին զորքերի վրա նետված այդ շշերը, որ արվում են։ Այո, տեսանյութ։ Իմ Facebook-յան էջում կա։ Այո, որտեղ լսվում է ձայն, իմ Facebook-յան էջում կա։ Ես կարող եմ ուղարկել ձեզ, դուք նայեք։ Դա բոլոր տեղերում էլ կա։ Այդ դիմակայություն կա, հիմա կարող եք ասել, ամեն ինչ ըստ քմահաճույքի է գնում, բոլոր դատավարությունները, գործընթացները, ինչ դատավարությունը ընդնանում է քաղաքական ոչնչացման սկզբունքով։ Քաղաքական ոչնչացման սկզբունքով։ Ես չգիտեմ, մեր դատավորները արդյոք կամ կունենան արդար դատավարություն անել։ Տեսեք, նախկին իշխանությունների օրով կոչվեց այս խմբի հանցանքը։ Այս իշխանությունը մեղադրվեց այս խումբը։ Այս իշխանությունների օրով կոչվում է այս խմբի հանցանքը, մեղադրվում է մյուս խումբը։ Եվ այստեղ ճշմարտությունն է դուժում։
իրավակարգն է դուժում, արդարադատությունն է դուժում։ Ես չէի ցանկանա։ Ինչու՞ տիրախավորվեց Ռոբերտ Քոչարյանը։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը այն հզոր քաղաքական, տնտեսական, սոցիալական ուժն է, որը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել այսօրվա իշխանությունների համար, եւ տիրախավորվեց Ռոբերտ Քոչարյանից մի ընտրա։ Շատերը ես հրապարակությունը կոչում են բոլշևիկյան, համաձայն եք դուք։ Միանշանակ ես այդ մասին խոսել եմ, եւ հեղափոխական արդարադատության սկզբունքը ես այն համատել եմ Տրոցկի հեղափոխական արդարադատությանը եւ Ռոբեսպիերի հեղափոխական արդարադատության, ցանցային արդարադատությունը անվանել եմ հեղափոխական արդարադատություն եւ այդ իշխանությունը անվանել եմ բոլշևիկյան։ Ես համիտ եմ դա։ Սակայն եթե բոլշևիկները Ռուսաստանին տարան 20 միլիոն զոհերի եւ Ռուսաստան կարողացավ էթնիկապես ոտքի կանգնել, այս հեղափոխության վերած չարիքը մեր ժողովրդը չի կարողանալ ոտքի կանգնել։ Ես ինձ վախեցնում եմ ոչ թե Ռոբերտ Քոչարյանի կամ Նիկոլ Փաշինյանի ապագան կամ իրավիճակը, ինձ անհանգստացնում է մեր երկրի պաշտպանունակությունը, ռազմական ռեսուրսների վիճակը, բանակի վիճակը, որը հերոսաբար մեր սպաների կողմից պահվում է այսօր, բանակը այսօր պահվում է ոչ թե պետական ապարատի կողմից, այլ մեր սպաների, մեր տղաների, զինվորների եւ սպաների հերոսական ծառայության շնորհիվ։ Այսինքն ամենամեծ փայտարակությունն է դասալքություն։ Մեղրում, ես դա արտասահման կանոնից, ամբողջ ասած, ես որպես 4 բանակային գործուս եմ։ Քնեցիզիբա դասալքություն չի եղել բանակում։ Գիտեք, երբ Նիկոլ Փաշինյանը կանգնեց հերոստատեսությամբ հայտարարեց, որ մկների նման, սպաները մկների նման, գեներալները մկների նման կերել են բանակը, և չպարտանակ, որ ազատամարտիկ են ձեզ սենց կանեն, նենց կանեն։ Եվ կարողացավ Նիկոլ Փաշինյանը հողխորտալ սրբության սրբոցի հայոց բանակի վրա, այդ հողխորտանքից հետո բանակում ամեն ինչ հնարավոր է։ Մամուլ Գրիգորյանի դատավարության հետ կապված ինչ կասել։ Զելենսկին ընտրվեց Ուկրաինայի նախագահ։ Այսինքն շոուն շարունակվում է աշխարհում։ Ինչ է եղել, որ շոուն Հայաստանում չշարունակվի։ Դա շոու է, ես հիշում եք այստեղ նստած շոու գինը։ Գինը վճարեց, Ուկրաինան վճարեց, տարածքները տվեց։ Հա։ Մեր գինը ինչ է լինել է շոուի։ Ասեմ ձեզ, ես Մամվելի հետ անձամբ մտերիմ չեմ եղել, անձամբ, ես իրա ոչ մի ծնունդին չեմ եղել, ես իրա ոչ մի միջոցառմանը չեմ եղել, ես միակ մարդն եմ եղել, որ թույլ չեմ տվել Սիսիանի երկրաբանական փոփոխություն կատարի և շատ լուրջ հակամարտել եմ իր հետ եւ ինքը շատ հարգանքով է վերաբերվել, բայց այդ մարդը ազգային արժեք ուներ, իր բոլոր բացական կողմից, թող Մամվելին դատեին Էջմիածնում կարած վայրագությունների համար, թող Մամվելին դատեին այլ բաների համար, բայց Մամվելին դատեին Տուշոնկայի եւ Զենքի համար, դա ծիծաղելի է, դա ծիծաղելի է, Մամվելին դատեն Տուշոնկայի համար եւ այն այդ դեպքում ինձ պետք է դատեն Տուշոնկայի զգուշոնկայի համար, իմ սպայական պայուսակում 3 հատ դուշոնկա կա, 2 հատ զգուշոնկա կա, զինվորի համար նախատեսված։ Յուրաքանչյուր, ես որովհետև, երբ որ պատերազմ եղավ, սիրուն աղջիկ, այս ես ժպտալով նայում եք, յուրաքանչյուր մարդ, ով պատրաստ է ցանկացած պահին գնալ մարտական գործողությունների, իր օրապահիկը 2 օրվա պետք է ունենա, որովհետև մարտական գործողություններ գնալուց դու չգիտես քանի օր հետո քեզ կդնեն բավարարման և քանի օր հետո դու հերթական հաց կստանաս ուտելու համար։ Իսկ մենք, մեր պլեյադա, մեր բյուրը, նախկին կռված տղաների, կոչված ենք նրա համար, որպեսզի պատերազմի դեպքում գնանք մի 10 մետրանոց խրամատ փորենք, մեր կյանքով մի 10 զինվորի, 18 տարեկան զինվորի կյանք փրկենք և թշնամուն խոցենք այնքան, ինչքան կարող ենք մեր կյանքի գնով, հասկանում եք, Մամվել Գրիգորյանը ապրիլյան պատերազմի ժամանակ փրկեց Հայաստանի Հանրապետությունը, ես նորից եմ ասում, ես եղել եմ Թալիչի առաջնագծում, նորից եմ ասում, առաջի 9 զոհերը Սիսական ջոկատն է տվել Մինասյան Աշոտի հրամանատարությամբ։ Եվ մենք գնացինք, երբ գնացինք դիրքեր, երկրապահը, իսկ մենք բոլորս գործում ենք Մամվել Գրիգորյանի հրամանատարության ներքո։ Սյունիքի երկրապահը գործում էր Մամվել Գրիգորյանի հրամանատարության ներքո։ 1776 մարդ էր տարել նա։ Եվ այդ 1776 մարդը մինչև մայիսի 23-ը ծառայեցին Հայաստանի Հանրապետության, ամրապնդեցին սահմանները, ոգեկոչեցին զինվորին, օգնեցին զինվորին։ Եվ Մամվել Գրիգորյանին թող դատեին իր կատարած ցանկացած բանի համար,
բայց շոու սարկեցին, հեղինակա սարկեցին մարդուն եւ այսօր ուզում են դատեն տուշոնկայից կամ զգուշոնկայի համար, այդ տուշոնկա եւ զգուշոնկա Մամլ Գրիգորյան իր համար չէր պահել։ Պատերազմի դեպքում նա պետք է մի քանի օր կերակրեր երկրապահին, որպեսզի նոր մարտական գործողություններ լիներ։ Ես նորից եմ ասում, եթե Մամլ Գրիգորյանին մեկ ուրիշ բանի համար դատեին, հա, դատեին, բայց ոչ այդպիսի բաների համար։ Դա ուղղակի ծաղել է, դա շոու է։ Եվ դա վենդետա է։ Վենդետա է 2008 թվականի համար։ Լավ, շնորհակալ եմ։